ամեն մարդ իր բեռը պիտի կրի։ Չի եղնի սենց, որ անընդհատ մենք սպասենք, որ ինչ որ մեկը իմ բեռը կրի։ Այո, մենք պետք է իրար օգնենք, բայց սրա մյուս բանը կա, ամեն մարդ իր բեռը պիտի կրի։ Ինչքան որ մարդը ձեռքը մեկնած սպասում է, որ իրան ինչ որ մեկը կօգնի, ինքը երբեք այդ դիրքից բարձր չի գնա։ Երբ որ մարդը ինքը կրում է իր բեռը, ինքը զորանում է։ Ես այսօր չեմ խոսում, որ մենք իրար չպետք է օգնենք, մենք պետք է օգնենք, մեր պարտավոր ենք իրար օգնելու։ Սա է ավետարանը, սա է Քրիստոսի օրենքը, բայց ինչի համար ենք մենք մարդուց սպասում։ Խնդրում եմ իմացի, ոչ մեկը քեզ պարտք չի, որ քո հոգսը տանի, որ քո բեռդ կրի։ Տեսել եք, ու խոսում էր, ասում են, «Ես մորասկանները գիտես ինչքան փող են հավաք, ինչքան ուզում է հավաքվի, հավաքին, իրանք մորասկան էլ մնում են»։ Լսի, նախ առաջ հերթին Աստված ունենք։ Երկրորդը մի հատ ուղեղդ աշխատացրու, կարող է քո մոտ լավ ստացվի։